Ողջույն, եթերում Արգումենտ հաղորդաշարն է, հաղորդում որի շրջանակներում ես Նինա Մարկարյանը, առաջարկում եմ խոսել միայն փաստարկներով, որպեսզի չդառնանք առասպելների եւ ասեկոսների զոհը։ Այսօր մեր տաղավարում է բիզնես խորհրդատու Արեն Ապիկյանը։ Ուրախ ենք տեսնել ձեզ մեր տաղավարում, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Տեսեք, 2018 թվականի ապրիլին տեղի ունեցավ Թավշայի իշխանափոխությունը, որի արդյունքում Հայաստանը հայտնվեց հայտնի The Washington Post եւ The Economist պարբերականների էջերում որպես հաղթած երկիր։ Դրանից հետո ականատես եղանք բազմաթիվ բավական ծախսատար գործողումների, պարբերաբար հայտարարում է կոռուպցիայի դեմ պայքարի մասին, մենաշնորների դեմ պայքարի մասին, հայտարարում են, որ այսպես ասած փայ մտոցին այլևս չկա Հայաստանում, վերջերս նույնիսկ Հայաստանը հայտնվեց Global Finance-ի պարբերականի էջերում եւ այնտեղ դրական գնահատական տրվեց Հայաստանում ընթացող տնտեսական բարեփոխների, սակայն տնտեսությունը կարծես թե չի զարգանում, ներդրումներ չկան, ավելին շեշտակի անկում է ապրում այդ ներդրումների ոլորտը։ Ինչն է պատճառը, արդյոք կարող ենք ասել, որ դա բնորոշ է բոլոր հետհեղափոխական շրջաններին, բոլոր հետհեղափոխական երկրներին, եւ ընդհանրապես պետք է որոշ ժամանակ սպասել, որպեսզի Հայաստանը գրավիչ դառնա բիզնես ոլորտի համար եւ ներդրումների համար։ Ընդհանրապես հեղափոխությունից հետո ինչ որ ժամանակ կա հատված է պետք անհրաժեշտ, որպեսզի եւ բիզնեսը, եւ տնտեսությունը, եւ ներդրողները կարողանան հասկանան, թե ինչ է տեղ ունեցել երկրում եւ ինչ հետեւանքներ դա կարողանալ տվյալ դեպքում տնտեսության համար։ Իսկ որքանով է այդ հեղափոխությունը նպաստելու կամ ավելի բարելավելու տնտեսական եւ ներդրումային միջավայրը, եւ իմաստուն է օրինակ ներդրումներ անել կամ շարունակել այս երկրում, թե չէ։ Կախված հեղափոխության դրդապատճառներից եւ ներքին արտաքինը հեղափոխության վրա ազդեցություններից կարող է լինի տարբեր իրավիճակ։ Միասենք, եթե մենք հիշենք Վրաստանի հեղափոխությունը, հա, վարդերի հեղափոխության ժամանակ, այնտեղ կա շատ հստակ արտաքին, ուրեմն, միջամտություն, հա, այսինքն եւ շատ հստակ արտաքին ազդեցություն նաեւ տնտեսության վրա հետագայում, այսինքն Սաակաշվիլին հեղափոխությունը իրականացնելուց հետո ստացավ հսկայական ներդրումային ծրագրեր Ամերիկայի Միացյալ Նահանգներից, հա, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն կոնկրետ նպատակներ իրականացնելու, քաղաքական նպատակներ իրականացնելու Վրաստանում, եւ որպես դրան աջակցություն նրանք հսկայական ֆինանսական միջոցներ տրամադրեցին Վրաստանին, որպեսզի նա կարողանա միանգամից ներդրումներ կատարի, ուրեմն, ենթակառուցվածքների մեջ, հա, ճանապարհաշինություն, բազմաթիվ ամերիկյան, ուրեմն, բիզնեսներ եկան Վրաստան, թուրքական շատ լուրջ մենք տեսանք ներդրումային ծրագրեր Վրաստանում իրականացող եւ այլն եւ այլն։ Հայաստանի պարագայում, քանի որ մենք դեռ չենք տեսնում հստակ այդպիսի որևէ աջակցություն, հա, որևէ երկրի կողմից, այն process-ները ոչտեղ տեղի ունենան, նույնպես չկա այդպիսի աջակցություն, այսինքն այնպես չի, որ այս հեղափոխության հետևը, ասենք, Ամերիկայի, չգիտեմ, պետդեպներ կանգնած կամ Տրամփը կամ ինչ-որ այդ ուժեր, որոնք միանգամից կարողանան հետո օգնեն Հայաստանին, որպեսզի արագ անցնի այդ ցնցումային իրավիճակից ավելի ստաբիլ իրավիճակ, որպեսզի տնտեսությունը սկսի զարգանալ։ Դրա համար մենք հիմա գտնվում ենք դեռևս շատ անորոշ իրավիճակում, այսինքն, հա, նախկին համակարգերը ոնց որ թե, ասենք, կամ քանդված են, կամ քանդվում են, հա, ես նկատում եմ այս տնտեսական հարաբերությունները նույնպես բիզնեսի եւ ներդրողների, բայց նորեր դեռ չկան, այսինքն նոր հասկանալի քաղաքականություն դեռ չի մշակվել, կամ այն ինչ որ մշակվել է դեռ համոզիչ չի նույն ներդրողների համար։ Դրա համար մենք տեսնենք այսպիսի լուրջ անկում ներդրումների, առաջի երամսակում կարծեմ 90% անկում ենք ապրել անցած տարվա առաջի երամսակի հետ համեմատությամբ, իսկ այս երկրորդ երամսակը նույնպես դեռ տվյալները չեմ տեսել ճիշտ ասած, բայց ունենք անկում համեմատած անցած տարվա հետ, եւ վերջերս էկոնոմիկայի նախարարը նույնպես խոստովանեց, որ ձախողել է դեռ կառավարությունը ներդրումների ներգրավման քաղաքականությունը։ Այսինքն դա արտաքին քաղաքականության տեսլականի բացակայության արդյունք է։ Դա արտաքին եւ ներքին, ես կասեի, այսինքն արտաքին քաղաքականության տեսանկյունից կա որոշակի, ուրեմն, փոփոխություն, կամ համենայն դեպս մենք տեսնում ենք որոշակի անվստահություն մեր մինչ այժմ ստրատեգիկ գործընկերոջ Ռուսաստանի կողմից, եւ Ռուսաստանը նաեւ հիմնական ներդրողն է եղել Հայաստանում, եւ որպես պետություն, այսինքն ռուսական պետական կառույցները, այնպես էլ Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցները, հա, այսինքն հարուստ հայերը Ռուսաստանի, որոնք հիմնականում եւ եղել են այս բոլոր տարիների ընթացքում ներդրողները հայկական տնտեսության մեջ եւ բիզնեսի մեջ,
Եվ երկրորդը ներքին քաղաքական այդ հորթուբորթը, որ մենք ապրում ենք ամեն օր, այսինքն ամեն օր ինչ-որ բան է տեղի ունենում, որը սիգնալ է ներդրողների համար, որ այդտեղ ամեն ինչ այդքան էլ դեռ ստաբիլ չէ, որովհետև փողը սիրում է խաղաղություն, հա, հանդարտություն, ստաբիլություն, փողը չի սիրում գալ երկրներ, որտեղ կան լուրջ ինչ-որ ցնցումներ մշտական, հա, լինի դա քաղաքական թե տնտեսական։ Իսկ առհասարակ Հայաստանը գործարարների համար որքանով է գրավիչ, հաշվի առնելով նաև, որ մենք հանդիսանում ենք ԵԱՏՄ անդամ, մի կողմից, մյուս կողմից ԵՄ-ի հետ բավական գոնե պաշտոնական մակարդակով բավական սերտ հարաբերություններ են կառուցում, եւ առհասարակ որքանով է մեր բիզնես միջավայրը ինտեգրված միջազգային տնտեսության մեջ։ Հա, տեսեք, նախ դա հասկանալու համար պետք է վերլուծել մի քիչ կառուցվածք մեր տնտեսության ընդհանուր առմամբ, այսինքն Հայաստանի տնտեսությունը իրենց ինչ է ներկայացնում այսօր, հա, մեր համախառը ներքին արդյունքը, այսպես կոչված, ինքը ինչ է կազմված, որ ոլորտներն են, որոնք ունեն այսօր ինչ որ ուրեմն զարգացվածության մակարդակ եւ որոնք կարող են ավելի լինել, հա, այսինքն մենք գիտենք, որ դա հիմնականում խոսքը գնում է հանքարդյունաբերության մասին այսօր, շինարարության ոլորտը, ագրո ոլորտը, այսինքն գյուղտնտեսությունը եւ զբոսաշրջությունը, այսինքն նաեւ ծառայությունները, դրա շուրջ ձևավորվող բոլոր հատ ծառայությունների ոլորտը, ու հիմա նոր ցմենք խոսալ ինչ որ IT կամ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման մասին, որը դեռևս շատ փոքր տոկոս է կազմում մեր համախառների ժառանգում, բայց մենք հավատում ենք, որ դա ունի ինչ որ պոտենցիալ աճելու, հա։ Այսինքն այդ դրանից ելնելով արդեն քո հնարավորություններից դու պետք է գնահատես այդ հնարավորությունը, դու որտեղ կարող ես զարգացում ապրես, որտեղ պետք չի զարգացնել, կամ որտեղ պետք է օրինակ հանքարդյունաբերությունը, եթե մինչ այսօր եղել է դրայվերներից մեկը տնտեսության, հիմա դուք մենք տեսնում ենք շատ լուրջ հարցակումներ այդ ոլորտի վրա, որը պայմանավորված է մի կողմից բնապահպանական ավելի բան քաղաքականությամբ, հա, նոր իշխանությունների, մյուս կողմից որոշ նաև քաղաքական էլեմենտ կա, այսինքն եթե մենք հանգարցունաբերությունը սպանում ենք ճակերտներով, հա, այսինքն որոշում ենք մի օր, որ բոլոր հանքերը պետք է փակվեն, որովհետև նրանք վնաս են, ինչ ենք մենք դրա դեղը առաջարկում այն տասնյակ հազարավոր մարդկանց, ով որ այսօր ներգրաված է հանգարցունաբերության ոլորտում, այսինքն դու չես կարող վերցնես սուղ հանքերը փակես, Հայաստանի տիպի երկիրը, որ ունի առանձնակի կառուցվածք, հա, սարեր, ծորեր, հանգարցունաբերությունը փակել հնարավոր է։ Դե տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, ընդամենը պետք է օրենք ընդունել եւ ամեն ինչ փակվի մյուս օրը, բայց որքանով է դաշահավետ։ Դա այդ հարցն է, այսինքն դու եթե մի քայլ անում ես, դու պետք է դրա հետևանքները կարողանաս գնահատես եւ կարողանաս դրա բացասական հետևանքները հասկանաս, ոնց ես դու այդ բացասական հետևանքները չես օգացնում։ Հանգարցունաբերությունը այսօր 15 հազարավոր աշխատատեղեր է ստեղծում Հայաստանում։ Այո, ինքը իհարկե ունի բնապահպանական ռիսկերը, այո, իհարկե որոշ հանքեր վստահաբար շահագործվում են խախտումներով, հա, մենք երեք տեսանք, որ բրնձամոլիբդենային գործարանի փոճամբարը ուրեմն ճակել էր, թե հոսել էր եւ գետի մեջ լույս։ Իհարկե դա աղետներ են, որոնք մենք պետք է գիտակցենք, որ դա կա, բայց դու չես կարա վերցնես սուր բրնձամոլիբդենային գործարանը փակես, որտեղ վերջնակ քաջարան քաղաքը կմեռնի, օրինակ, հա, կամ կապանի բնակչության 30% կմնա սոված։ Այսինքն դու եթե այդ քայլը անում ես, դու պետք է գիտակցես, լավ, բայց մարդկանց դու ո՞նց ես կերակրելու հետո։ Դու դրա տեղ իրենց շուտ բան ունես առաջարկելու, հա, օրինակ, չգիտեմ, Շվեյցարիայում, որտեղ իդեպ միջև հիմա էլ կան հանքեր, բայց իրենց մոտ կա ծրագիր, ո՞նց են իրենք այդ հանքերը փակելու, եւ շատերը, որոնք վնաս էին բերում, իրենք վաղուց արդեն փակել են, բայց դրա տեղ կարողացել են ստեղծեն ինչ-որ նոր արտադրություններ, գործարաններ կամ ինչ-որ ոլորտներ, որտեղ այդ մարդկանց իրենք սովորացնելով կարողացել են աշխատանքով ապահովել, հա, որ մարդիկ չմնան սոված փողոցում։ Հատկապես Հայաստանում, որտեղ այդ խնդիրը շատ լուրջ է, գործազրկության, ուրեմն եկամուտների հետ կապված բնակչության, դու չես կարա այսօր ուղղակի դա, չգիտեմ, բնապահպանական ինչ-որ բաներով արդարացնելով վերցնես եւ փակես։ Դա ուղղակի կբերի սոցիալական լուրջ խնդիրների եւ պայթյունի։ Նույնը վերաբերում է յուրաքանչյուր այլ ոլորտի, այսինքն եթե մենք վերցնում ենք գյուղտնտեսությունը, որը Հայաստանում ունի մեծ պոտենցիալ եւ այսօր արդեն կերակրում 100 հազարավոր մարդկանց Հայաստանում եւ ունի ել ավելի մեծ պոտենցիալ զարգանալու, եւ որտեղ պետք է բերել ներդրումներ, որովհետեւ մեր գյուղտնտեսությունը շատ ոչ էֆեկտիվ է, այսինքն մենք քառակուսի մետրից ուրեմն գյուղտնտեսական հողի ստանում ենք, չգիտեմ, 10 անգամ ավելի քիչ բերք, քան Իսրայելը, որտեղ ընդհանրապես 4 կոմա անապատա ոչ ջուր ունեն, ոչ բան ունեն, բայց այսօր իրենք աշխարհի կեսին մատակարում են գյուղտնտեսական մթերք։ Իշնորիվ տեխնոլոգիաների եւ ներդրումների, ճիշտ, հա, այսինքն մենք շատ բան ունենք սովորելու, օրինակ նույն չգիտեմ Իսրայելից կամ Հոլանդիայից, հա, որոնք նույնպես փոքր երկրներ են, բայց այսօր առաջատարն են գյուղտնտեսական
ոլորտում աշխարհի եւ որպես տեխնոլոգիաների առաջատարն են եւ նաեւ արտահանման մեջ եւ եթե Ռուսաստանը մտնում ես խանութ եւ տեսնում ես, չգիտեմ, իսրայելական գազար կամ կարտոֆիլ, դու կարծես աբսուրդ է, չէ՞, հնջում Ռուսաստանի պես հսկայական երկրում իսրայելական կարտոֆիլ են վաճառում, հա, բայց դա խոսում է նրա մասին, որ Իսրայելը այսօր աշատ ավելի էֆեկտիվ գյուղտնտեսություն ունի, քան Ռուսաստանը եւ այդ մի փոքր հողի կտորի վրա կարողանում են այնքան արտադրություն տան, որ մատակարարն ուսասնան։ Իսկ այդ պոտենցիալը Հայաստանն էլ ունի վստահաբար, որովհետև ես ներողություն եմ խնդրում, պարզապես շատ են խոսում այն մասին, որ գյուղատնտեսությունը առհասարակ հեռանկարային չի, քանի որ այդ դեպքում մենք կմնանք ագրարային երկիր եւ պետք է զարգացնել ավելի շատ տեղեկատվական տեխնոլոգիաները, туриզմը։ Նայեք, նախ մեկը միշտ չի խանգարում, վստահաբար, երկրորդը դա մի քիչ աբսուրդային է հնչում, որովհետև ինչ անշուկով մենք չպետք է զարգացնենք գյուղտնտեսություն։ Բնակչությունը կա, ուտում է օրը 3 անգամ, մարդ ուտում է, ինքը ինչ պետք է ուտի։ Գյուղտնտեսական ապրանք, արտադրություն, ճիշտ է։ Հիմա մենք կամ պետք է այդ ամեն ինչը փակենք եւ դառնանք ներմուծող այդ ամեն ինչի եւ ել ավելի վատացնենք մեր տնտեսական վիճակը։ Բայց մենք ունենք այդ պոտենցիալը եւ մենք ունենք հնարավորությունը եւ այսօր մոտ 1 միլիոն մարդ Հայաստանում գյուղական ուրեմն բանում է ապրում, հա, համայնքներում, այսինքն ի՞նչ է, այդ մարդկանց ի՞նչ են կանում, իրենք ոսաղ այտիշնիկ չեն կարա դառնան կամ ինժիներ, հա, այդ մարդիկ սովորեն, որ իրենք հող են ուրեմն մշակում եւ բերք են ստանում, իրանց ընդհակառակը իրանց պետք է օգնել, անել այնպես, որ ինքը, չգիտեմ, այդ մի քառակուսի մետրը իր հողը, որ իրան հասել է սովետական միություն պլուզումից հետո կոլխոզների, որտեղ մարդիկ չեն մտածում ոչ մի բանի մասին, գնում են առավոտը հող են մշակում, այդ բերքը ինչ որ մեկը վերցնում էր, ինչ որ տեղ տանում էր, իրանք չեն էլ իմանում ինչ անեն։ Մենք հիմա այդ մարդկանց տվել ենք ինչ որ հողակտորներ, ասել ենք դե գնա ինքդ քո գլուխը պայ։ Բայց այդ մարդը ոչ բիզնեսմեն է, ոչ տնտեսությունից է հասկանում, ինքը գիտի ոնց է պետք հող մշակել ու դրանից ստանալ բերք, բայց հետո այդ բերքը ուր պետք է ծախի, ում պետք է ծախի, ոնց, ինչ գնով պետք է ծախի, ինքը չգիտի։ Դրա համար մենք հայտնում ենք այն իրավիճակում, որ նախկինում ստիպողաբար բիզնեսմեններին ստիպում էին մթերել ինչ որ ապրանք, բիզնեսմենը հասկանալով, օրինակ, նույն չգիտեմ, գինեգործը, հասկանալով, որ ինքը չի կարը իրացնի այդքան գինի, ինքը ստիպված գին էր գցում, հա, գյուղացին դժգոհում էր, որ բա ինչի՞ տեն ցածր գնով ավելիցը բա, բայց դա նորմալ, դա առողջ մոդել չի։ Առողջ մոդելը տնտեսական նաև, որ կա շուկայական հարաբերություններ, կա պահանջարկ եւ կա ուրեմն առաջարկ։ Եթե պահանջարկ չկա, դու առաջարկը չպետքա շատացնես։ Իսկ մեր մոտ գյուղտնտեսության մեջ, քանի որ ոչ մեկ նորմալ վերլուծություն չի անում, ինչի պահանջարկ կա, ամեն գյուղացին աճացնում է այն, ինչ որ ինքը մտածում է, որ կարա հետո սպառի կամ կարա որ դա լավ է, բայց դա սխալ մոդել է։ Ո՞վ պետք է զբաղվի այդ վերլուծությամբ։ Դա պետք է զբաղվի։ Վերջիվերջո մենք ունենք, չգիտեմ, գյուղտնտեսության արդեն չունենք այդ նախարարությունը, բայց ունենք նախարարություն, որը պետք է այդ վերլուծությունները աներ, հասկանար, օրինակ, այդ մթերքից երկրորդական product, որ ստանում են, ասենք, նույն կոնսերվաները, բաները, հա, այսինքն պահածոները, այդ գործարանները իրենք ինչքան ծավալ կարան արտադրեն, իսկ ինչքան ծավալ կարան սպառեն։ Ու հետո նոր գնան գյուղացիներին, ասենք, գյուղացի ջան, գիտես, դու էլ կարտոֆիլ մի աճացրա, հիմա պամիդոր աճացրա, որովհետև պամիդորը առաջ բանը պահանջարկը շատ է, հա, այդ որ դու պամիդոր աճացնես, ես քեզ կարամ երաշխավորեմ, որ սպառումը դրա կա, հա, իսկ եթե դու կարտոֆիլ ես աճացնում, ես չեմ կարա քեզ օգնեմ ոչ մի բանով, որովհետև կարտոֆիլը կարա մնա քո վրա, հա, այսինքն ոչ մեկ պետք չէ քանակությամբ կարտոֆիլ։ Այդ աշխատանքը ես գյուղացին չգիտի դա, դու պետք է իրան գնաս, պատի լինեն ինչ որ, չգիտեմ, աունը դնենք վերլուծական կենտրոններ, չգիտեմ, շուտ մարդիկ որ գիտություն գիտի, հա, գյուղտնտեսության, իրանք պետք է այդ ամենը վերլուծեն եւ կա այդ քարտեզը կազմեն եւ հասկանան որտեղ Հայաստանում ինչը աճում, ինչ քանակությամբ աճում, դրա պահանջարկը կա չկա, միգուցե չգիտեմ, օրինակ ես գիտեմ, որ կա մեծ պահանջարկ աշխարհում բանի սիսերի, Եվրոպան հսկայական քանակությամբ սիսերը պատրաստա առնի, օրինակ, հա, ես ունեմ ընկեր, որ զբաղվում է ոլորտով եւ հիմա ինքն էլ արդեն աճացում սիսեր եւ ասում է, որ հսկայական պահանջարկ։ Այնպես Հայաստանում շատ քիչ են արտադրում սիսեր։ Բայց դրա դիմաց արտադրումը ով չի հալարում պամիդոր ու վարունգ, որը համ շատ էժան է, իր մարժան շատ քիչ է։ Եվ քանի որ Հայաստանն էլ գտնվում է բլոկադայի մեջ, տնտեսական լոգիստիկ շատ դժվար է, ասենք դու պամիդորը չես կարա արտահանես ինքնաթիռով, էլի, այսինքն ինքը շատ թանկ կնստի, էլի, ոչ մեկ չի առնի քո պամիդորով արտահան։ Իսկ սիսերը կարաս, չգիտեմ, ծնեբեկը, հա, այդ սպարժան, ասպարագուսը մեծ պահանջարկ ունի, ասենք եվրոպական երկրներում, մերձավոր արևելքում եւ այլն, այսինքն կան որոշ տեսակներ գյուղտնտեսական ապրանքի, որոնց եւ պահանջարկն է բարձր, եւ գինն է թանկ,
Եվ որտեղ դու կարաս հաշվի առնելով մեր այս իրավիճակը, որ մենք, չգիտեմ, երկաթգից նույնիս չունենք դեպի Ռուսաստան եւ բոլոր մեր գյուղտնտեսական ապրանքը կամ ինքնաթիռով կամ մեքենաներով արտահանվում, իսկ դա շատ թանկ է։ Մենք պետք է ներդրումներ անենք այն ոլորտներում, որտեղ կարող է ներդրումներ լինի էֆեկտիվ տնտեսապես, այսինքն ձեռնտու լինի ներդրողին։ Պամիդոր վարունգի մեջ ներդրումները այսինքն ստանանք էժան ապրանք, վաճառենք այն բավականին թանկ։ Ստանանք կարա էժանել չլինի, բայց ստանանք այնպիսի ապրանք, որը մենք կարող ենք վաճառել այն գնով, որ մեջը տնտեսական օգուտ մնա ներդրողին, հա։ Այդ է հարցը։ Իսկ դրա համար պետք է լուրջ վերլուծություններ կամ ներգրավել մարդկանց, ովը հասկանում է, այսինքն ներդրողների այդ ոլորտին, այդ ներդրողների, որոնք իրենց հետ կբերեն նաև բացի գումարից եւ աշխատատեղից, նաև տեխնոլոգիաներ, որտեղ այսօր գյուղատնտեսության մեջ ամենակարևոր բանը տեխնոլոգիան է, որտեղ այդ ջերմոցները, որ սարքում են, ասենք Իսրայելում կամ նույն Հոլանդիայում նույն ջերմոցը կարա 10 անգամ ավելի շատ բերկտա քան Հայաստանում, ինչու՞, որովհետև մեր մոտ չեն տիրապետում տեխնոլոգիային, ու այդ ամեն ինչը շատ կարևոր է գյուղտնտեսության մեջ, իսկ դրա համար մենք պետք է ստեղծենք համապատասխան ուրեմն միջավայր եւ դաշտ ներդրողների համար, որտեղ այո, ԵՏՄ-ի շուկան ինքը մեր համար շատ լավ շուկա է, այո, մենք ունենք լոգիստիկ խնդիր, որտեղ մենք չունենք ընդհանուր սահմաններ, հա, բոլորի հետ, մենք գիտենք, որ մենք չունենք նույն երկաթգիծը եւ այլն, բայց այնուամենայնիվ այդ շուկան մեր համար շատ ավելի հասանելի է, քան եվրոպական շուկան, որովհետեւ Եվրոպան ինքն իրենով է գյուղտնտեսական միավորում իրականում, այսինքն եթե վերցնենք եվրոպական ամենախոշոր երկրները, հա, ամենազարգացած, իրենք բոլորն էլ շատ լուրջ գյուղտնտեսական բան ունեն, տնտեսություն ունեն, եւ Ֆրանսիան, եւ Իտալիան վերցրեք, եւ Գերմանիան, հա, իրենք բոլորը լուրջ արտահանողներ են, ու իրենց հեչ պետք չի հայկական ապրանքի հետ մրցակցել իրենց շուկայում, հա, մեր մոտ որ մեկ-մեկ մարդիկ խոսում են, մենք գինի կարտադրենք, կուղարկենք Ֆրանսիա, այդ մարդիկ այնքան պատկերացում չունեն Ֆրանսիայի գինու շուկայի մասին, սա աշխարհին Ֆրանսիան է գինի մատակարարում, ու Ֆրանսիայում ասենք շատ լավ գինի մի շիշա արժի 3 անգամ ավելի էժան, քան Հայաստանում հայկական գինին, հա, դրա համար մենք բացարձակ շանս չունենք Եվրոպայում մրցակցել գինու շուկայում, կարող է 10 շիշ կարողանաս ծախես էկզոտիկայի համար ինչ որ ռեստորաններում, բայց ֆրանսացին կյանքում չի գնա հայկական գինուն փոխտա, չգիտեմ, 20-20 եվրո, հա, որ ինքը հայկական գինի խմի, ինքը 3 եվրո շատ լավ ֆրանսական գինի կարա խմի, ու նույնիսկ Եվրոպայի մեջ գյուղտնտեսության ոլորտում կա անհավասար պայմաններ, օրինակ Հունաստանը այսօր շատ լուրջ Հունաստանին նեղել են իրենց ձիթապտղի, հա, զեյթունի արտադրության մեջ, որովհետև կվոտաները նենց են բաժանվել, որ Իսպանիան է վերցրել հիմնական կվոտաները զեյթունի, իսկ Հունաստանը թողել է շատ քիչ, եւ Հունաստան ստիպված իր զեյթունը փորձում է ծախել հիմա Եվրոպական միությունից դուրս, որովհետև ներսում ավելի ուժեղ տնտեսություններ բաժանել են կվոտաներին, այնպես որ իրենց ավելի ձեռնտու լինի։ Այնպես որ այդ ամենը շատ բան, այնպես բարդ մի քիչ ու լուրջ աշխատանքի բան է։ Իսկ բացի տնտեսություն, գյուղատնտեսությունից, տեղեկատվական տեխնոլոգիաներից եւ туриզմի ոլորտից, Հայաստանում կան էլի ինչ-որ բիզնես ճյուղեր, որոնք կարծես թե ծվերի մեջ են մնացել, բայց պոտենցիալ ունեն զարգանալու։ Ну, տեսեք, եթե նրանք ռեսուրսների հետ են կապված, այսինքն մեր բնական ռեսուրսների, հա, երևի թե չէ, որովհետև եթե բնական ռեսուրսները մենք վերցնենք, մենք ինչ ունենք, չգիտեմ, մոլիբդեն ունենք, մի քիչ, գիտեմ, ինչ որ հանքերում պահվող ոսկի բան եւ այլն, դա հանքարդյունաբերությունն է, մեր ռեսուրսը հողն է, ջուրն է եւ արևն է, ինչը գյուղտնտեսության մեջ ենք մենք օգտագործում, մեր ինտելեկտուալ ռեսուրսը այսօր օգտագործվում է ՏՏ-ի մեջ, հա, IT-ի մեջ, և որոշ երևի պոտենցիալ ունեն գիտության ոլորտում նաև, բայց ասենք բարձա, որ նավթում ու գազում մենք ոչ մի բան առաջարկելու չունենք աշխարհի, հա, որտեղ չունենք նավթ ու գազ, այսինքն պետք է մի քիչ ռեալ նայել մեր երկրի չափսերին, տեղակայմանը, մեր շրջապատին, մեր լոգիստիկ հնարավորություններին, մեր ինտելեկտուալ հնարավորություններին, մարդկային ռեսուրսներին, հա, այսինքն մենք չենք կարող օրինակ բերել մեր մոտ գործարաններ հսկայական Չինաստանի պես, որտեղ շատ էժան, շատ մեծ քանակով մարդ կարա աշխատի, հա, օրինակ Չինաստանը ինչով զարգացավ, որ ինքը առաջարկեց աշխարհին, ասաց, սա ձեր արտադրությունները բերեք իմ մոտ, ջանդամ էկոլոգիան, հա, ես ինչու չեն կարող, որովհետև մենք չունենք բնակչություն, մենք չունենք կվալիֆիկացված բնակչություն բավական քանակով, մենք լոգիստիկ լուրջ խնդիրներ ունենք, այսինքն ստեղից յուրաքանչյուր բառը արտահանելը շատ թանկ է եւ ծանր է, մենք պետք է դառնանք այտենց
նիշային ինչ-որ բաների երկիր, այսինքն որտեղ օրինակ չգիտեմ, եթե խոսում ենք գյուղտնտեսության մասին, օրինակ երկրորդական product-ը գյուղտնտեսության ավելի ճիշտ է զարգացնել, քան առաջնային, հա, այսինքն պաղածոները, չգիտեմ, մրգային չրերը, հա, օրինակ ավելի ձեռնտու չիր դու արտադրես, քան ծիրան արտանանես, որտեղ չրի, ուրեմն ծիրանի չիրը շատ ավելի թանկ է եւ դու կարաս ավելի շատ արտադրես եւ շատ ավելի հեշտ արտահանես, քան ուրեմն հենց ծիրանը որպես միրգ, հա։ Այսինքն այդ ուղություններն ա որ պետք է նայել։ Տուրիզմի ոլորտում մենք ունենք լավ էլի պոտենցիալը, որովհետեւ տուրիզմը միշտ շատ լոկալացված է, այսինքն տուրիզմը այն բանն ա որ դու միշտ երկրի հետ կապված ես, տեղանքի հետ։ Օրինակ եթե ՏՏ-ն տեսականորեն IT-ն կարելի զարգացնել աշխարհի որևէ տեղ երկրում, բացարձակ նշանակություն ունի որ երկրում ա ՏՏ-ն, որովհետեւ ՏՏ-ի համար կարևոր է ինտելեկտուալ, ուրեմն այդ product-ը, հա, ունենալ եւ մարդիկ, որ կարան ծրագրավորեն եւ աշխատեն, հա, եթե Հայաստանում մենք այսօր ունենք շատ այդպես մարդիկ, որոնք պատմականորեն, չգիտեմ, դեռ մաթեմատիկայի դպրոցից բանից մենք ունենք, բայց իրանց արտանը շատ հեշտ է, այսինքն մենք այսօր որ խոսում ենք ՏՏ-ն պետք է զարգացնել բան, հարյուրավոր IT մասնագետներ այսօր գնում են ուրիշ երկրներ Հայաստանից, որտեղ ստանում են լավ առաջարկներ Գերմանիայից, Կանադայից, Ամերիկայից, ավելի բարձր աշխատավարձով, ավելի մեծ հնարավորություններով եւ նրանք դա հեշտ է տանել երկրից, այսինքն ինտելեկտուալ ռեսուրսը շատ հեշտ է տանել։ Սովետական միություն փլուզումից հետո Ռուսաստանի գիտնականների 80%-ը գնաց Ամերիկա։ Հա? Դրա համար այդ բաները պետք է միշտ հաշվի առնել։ Տուրիզմը չես կարա տանես, որովհետեւ տուրիզմը միշտ կապված է կոնկրետ տեղի հետ, հողի հետ, արևի հետ, չգիտեմ, ապսոս ծով չունենք, հա, մենք եթե ծով ունենանք, շատ ավելի մեծ տուրիստական հնարավորություն կունենանք, քան ունենք, բայց տուրիզմը ոլորտն է, որը պետք է զարգացնել, եւ տուրիզմը նաեւ տալիս է հնարավորություն շատ աշխատատեղեր ստեղծելու, որտեղ տուրիզմի մեջ դու կարաս ներգրավես 100 հազարավոր մարդկանց, 100 հազարավոր, որովհետև ամեն մարդ իրականում տուրիզմի մեջ կարող է ներգրաված լինել, այսպես թե այնպես, դա ինքը կարող աշխատի։ Անկախ քվալիֆիկացիայից։ Այո, իհարկե, որովհետև նայեք, հիմա մենք գյուղական տուրիզմ ունենք, հա, ուրեմն որտեղ գյուղացիներին ուղղակի ճիշտ է իրանց պետք է պատրաստել, սովորացնել եւ այլն, եւ այլն, բայց դա հնարավոր է եւ դա այդքան դժվար չի։ Ես աշխատել եմ ինքս այդպես նախագծի վրա Տաթևում, որտեղ մենք կարողացանք գյուղական համայնքներում ստեղծել բազմաթիվ տուրիստական օբյեկտներ, հա, այսինքն ռեստորաններ, փոքր հյուրանոցներ, այդ մարդկանց ներգրավել օրինակ նույն Տաթևի ճոպանուղու աշխատանքի մեջ, այսինքն իրենց սերվիսում աշխատել եւ այլն, այսինքն դա հնարավոր է ու կան արդեն շատ լավ օրինակներ պրակտիկ, ոչ միայն Տաթևը, վերցեք Գենոկ Հավանը, վերցեք այսօր Դիլիջանը ոնց է զարգանում, մնացած տեղերը, հա, ասենք մեր հետաքրքիր վայրերը, այսինքն շատ ինքը շատ մեծ պոտենցիալով ուղղություն ա։ Պարոն Ապիկյան, այսօր Հայաստանում բազմաթիվ էքսպոներ են կազմակերպվում եւ տարբեր ցուցահանդեսներ, որքանով են դրանք արդյունավետ բիզնեսի զարգացման տեսանկյունից։ Էքսպոն ի՞նչ է, էքսպոն փաստացի դա մարքեթինգային միջոցառում է, այսինքն որտեղ դու կարող ես որպես արտադրող կամ ինչ-որ ծառայություններ մատուցող կազմակերպություն գաս եւ քեզ առաջարկես այդ շուկայում, հա։ Նա ինքը ամբողջ աշխարհում շատ ընդունված Հայաստանում աշխատում է։ Հա, բա ամենտեղ էլ աշխատում է, որտեղ մոտեցումը նույնն է, կապ չունի Հայաստանում, եթե դրսից գալիս են ինչ-որ կազմակերպություններ, որոնք հայկական շուկան համարում են հետաքրքիր իրենց համար, իրենք կարող են էքսպոյի միջոցով իրենց ներկայացնել։ Էքսպոն ինչով է լավ, որ դու կարողանում ես փոքր ռեսուրսով մեծ բանի ներկայանաս միանգամից, հա, աուդիտորիայի, որովհետև եթե դու մենակ ես մտնում շուկա, դու շատ ավելի շատ ես ջանք եւ ֆինանս ծախսում գնալու, ներկայանալու տարբեր կազմակերպությունների գործառնություններից։ Էքսպոյում դու կանգնում ես ոնց որ ասեմ կո տաղավարի մոտ եւ հետաքրքրված մարդիկ իրանք են գալի քո մոտ, հա։ Դրա համար էքսպոները շատ լավ մի բան է։ Հայաստանում ցավոք չկան լավ դերևս էքսպոյի, շատ քիչ են լավ էքսպոյի բաներ, տաղավարներ, հա, այսինքն նույնիսկ տաղավարներ չէ, պետք են մեծ շատ տարածքներ։ Կան մի երկու հատ, հիմա Մերգելյանի տարածքում կա, Մերիդիան կա, մի հատ այն բանի ազատ տնտեսական գոտին, որ կար բանի, կան, բայց իրանք այդքան էլ հարմար չեն մեծ բաների կազմակերպման համար, ինչը հույսով եմ ժամանակի ընթացքում պետքա որ շտկվի։ Եվ ամփոփելով մեր զրույցը, որոշ փորձագետները նշում են, որ բիզնեսի եւ տնտեսության զարգացման առհասարակ շատ բավականին արդյունավետ միջոցներից է կորպորատիվ համակարգի ներդրումը։ Որքանով դա պոտենցիալ ունի Հայաստանում, հնարավոր է դա իրականացնել եւ եթե հնարավոր է, ինչու չի զարգանում այդ։ Այս ինչն է, կարծում եմ կորպորատիվ համակարգի ներդրում
բարի տակ, որտեվ դա կարող է տարբեր իմաստ։ Եթե որ արժե թղթե բիզնեսի։ Հասկացա ինչ եք ասում։ Հա, դե նայեք, արժե թղթերի շուկան դա ընդհանրապես առանձին մի հատ մեծ ինքնիրանով թեմա է, եւ ես շատ քիչ գիտեմ երկրներ, որտեղ արժե թղթերի շուկան իրոք լավ զարգացած է եւ մեծ է, քանի որ դրա համար պետք է ունենալ նախ շատ զարգացած տնտեսություն եւ պետք է ունենալ շատ խոշոր կազմակերպություններ այդ շուկայում ներկայացված, որովհետեւ արժեթղթերի շուկան հիմա Հայաստանում հիմա էլ կա արժեթղթերի շուկա, բայց ինքը շատ փոքր է եւ ցավալներով եւ ուրեմն արժեթղթերով, որովհետեւ արժեթղթերի շուկան հիմնականում, եթե խոսքը գնամ բաժնետոմսերի շուկայի մասին, դու պետք է ունենաս մեծ կազմակերպություններ։ Օրինակ Լիդիանը բաժնետոմսերը վաճառում է տոնտային մասին։ Այո, այո, ինքը որովհետեւ կա շուկա դուրս, այսինքն ինքը իր բաժնետոմսերը վաճառում է դրսի շուկայում։ Ա մեր մոտ շուկա ձևավորելու համար պետք է նախ լինի այդ բան առաջարկը, եւ երկրորդը պետք է նաեւ մարտիկ դիտարկեն Հայաստանը որպես ֆինանսական կենտրոն, որովհետեւ աշխարհում կա մի քանի ֆինանսական կենտրոն, որ բոլոր աշխարհը ընդունում են, հա, դա Նյու Յորքն է առաջերտին, հա, Նյու Յորքի բորսան, դա Լոնդոնն է, դա Շվեյցարիայում Ցյուրիխն է, դա մեր տարածաշրջանում երևի Մոսկվան է, որը էլի շատ փոքր է ցավալներով համեմատած նրանց հետ, հա, և այդ բորսաներում, այո, մեծ ծավալի և մեծ քանակությամբ արժեթղթեր են վաճառվում, լինի դա բաժնետոմսեր, թե պարտատոմսեր, բայց Հայաստանը դեռ շատ հեռու է դրանից, ու ես չեմ տեսնում այդպես տեսանելի ապագայում ընդհանրապես այդտեղ որևէ պոտենցիալ։ Այսինքն մենք մեր համար կարանք ինչ-որ այդպես փոքր բան անենք մի քանի միլիոն դոլարանոց, բայց դա ծիծաղելի ծավալներ է, ասենք Նյու Յորքի բորսայում օրեկան տասնյակ միլիարդ դոլարի արժեթղթեր են առնում եւ ծախում։ Մենք դեռ չենք հասնի երևի երբեք, եւ չեմ կարծում, որ դա շատ մեծ անհրաժեշտություն կամ մեծ պահանջարկել ունի Հայաստանում։ Շնորհակալություն ընդհանուր առմամբ բավականին հուսադրող զրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում էր բիզնես խորհրդատու Արեն Ապիկյանը։ Ստեցություն եւ ամենայն բարիք։